Մեկ երկու կարճ ռեպլիկ եւ հետո հիմնական ելույթը։ Պարոն Կոնջորյանը, ես չհասկացա ինչու հատկապես Հովիկ Աբրահամյանի անունը հնչեցրեց, որովհետեւ կարծես թե շահեկան դիրքում չեն հայտնվում, որովհետեւ մարդիկ ովքեր տարիներ շարունակ ասել են Հովիկ Աբրահամյանի տունը, Ապորինի տունը պետք է վայրադարձվի ժողովրդին, տարիների ընթացքում պարզվեց, որ այդ ժողովրդի անունը Նարեկ Նալբանդյանն է։ Ու այն տունը, որը դրված էր կալանքի, կալանքը հանվել է, Նարեկ Նալբանդյանը գնել է տունը եւ այդ տան մեջ ապրում է Նարեկ Նալբանդյանը, թող ապրի։ Բայց այստեղ հարցը առաջանում ինչու է Կոնջորյան Հայկը հատկապես հիշում կոռուպցիայի շրջանակներում Հովիկ Աբրահամյանի ու նույնիսկ տունը Նարեկ Նալբանդյանը վերցրեց եւ ոչ թե վերադարձված ժողովրդին։ Տիկին Գասպարյան, ես պետական Կարճ նկատառում Տիկին Գրիգորյան 59-ը անշարժույթ են ուզում, խնդրում եմ դա էլ մեկնաբանեք։ Այն 59, ասենք 59-ը մեկը հանեցինք։ Այն 58-ի մասին էլ խնդրում եմ մեկնաբանություններ արեք։ Ես ընդհանրապես նախ վարման մասով, պարոն Կոջորյան, որևէ բան ուզում եք ասել, հետո ասեք, ինչու եք իմ խոսքի ընթացքում ասում, եւ երկրորդը ես ոչ թե Հովիկ Աբրահամյանի շահերն եմ պաշտպանում, ընդհանրապես, եթե ինչքանով հասկանում եմ, ինքը ընդհանրապես ձեզ է պաշտպանել ընտրություններին։ Հարցը դա չի, բայց երբ որ շեշտադրում եք կոնկրետ կոռուպցիայի հետ կապված դրվագ, ամեն դեպքում Տիկին Գասպարյան, ես պետական տվյալներ եմ Պահպանեք լռություն, մի րոպե, Ժորժ ջան, լռություն։ Շարունակեք։ Պետական տվյալներ եմ վերցրել բուհերում ընդունելության տեսանկյունից եւ կարող եմ ձեզ տրամադրել, այդ առումով կարող ենք քննարկել։ Սիրելի հայրենակիցներ, Եվրոպական ինտեգրման հանձնաժողովի ղեկավարի ընտրության հարցն ենք քննարկում եւ անկեղծ ասած ես միգուցե եւ չմոտենայի Անդոնի եզրափակիչ ելույթ ունենալու համար, եթե որոշ հարցադրումներ չհնչեին Տիկին Հովսեփյանին։ Այն հարցադրումները, որոնք վերաբերում էին բուն եվրոպական ինտեգրացիային, Եվրոպական միության անդամակցությանը եւ ընդհանրապես աշխարհաքաղաքական տեսանկյունից հնչեցող հարցերը բավականին նորմալ էին։ Բայց եղան հարցեր, որոնց մոտիվը ինձ միջևերջ հասկանալի չէ։ Որովհետև կրկնում եմ, հարց չի ուղղվում Եվրոպական ինտեգրման հանձնաժողովի ղեկավարի գործառույթների, իր պատկերացումների մասին։ Արցախցի կնոջը նայելով ասում են. դուք ճանաչում եք Արցախը Ադրբեջանի կազմում։ Մարդիկ, ովքեր Արցախը ճանաչել են Ադրբեջանի կազմում, հանձնել են, պատճառ են դարձել էթնիկ զտման, կանգնած ուղիղ արցախցի կնոջ նայելով ասում են, դե ճանաչեք Արցախը Ադրբեջանի կազմում։ Դե ասա Ղարաբաղ, Արցախ չասես հանկարծ ու հանկարծ։ Սա հակամարտկային է, անմարտկային է, սա քաղաքական հարթության մեջ չի, որ մենք հիմա քաղաքական պատասխաններ հնչեցնենք։ Այս առումով ես հատկապես սրա համար էի ուզում մոտենալ կամ այդ մյուս հարցադրումը։ Իսկ ինչու էթնիկ զտման ենթարկվելու ժամանակահատվածում Տիկին Հովսեփյան, դուք հենց Ստեփանակերտում չէիք։ Լավ է չարծրեցին, իսկ ինչու են բենզալցակայանում չէիք, որ պայթեց։ Բանիկոր Փաշինյանը այդ օրերին ուղիղ եթեր էր մտնում, ասում էր. ինչ էթնիկ զտման մասին, սովորական քաղաքացիներին վտանգ չի սպառնում, ժողովուրդ ջան, որևէ խնդիր չկա։ Ես իսկապես կարծում եմ, այս բարոյական հարթությունը չպետք է անցնել։ Քաղաքականություն, բայց բարոյական էս հարթությունը ոտատակ տալ ուղղակի անմարտկային է, հակամարտկային է, կրկնում եմ եւս մեկ անգամ։ Ու սա, գիտեք, ես առանձին սրան չէի անդրադառնա, եթե չզգայի, որ սա ընդհանուր պատերն է, մոտեցումը արցախցիների նկատմամբ։ Երբ որ երկրի ղեկավարը մետրոյում արցախցի կնոջը հանդիպելիս փախածներ ձևով է իրան դիմում։ Հա, երբ որ արցախցի տղամարդով իրեն հակադրվում ասում է, դու ընդհանրապես ինչ ես խոսում, ինչու՞ չես զոհվել։ Այս համատեքստը շատ վտանգավոր է։ Անհնար է բերել դիսկուրս ձեր կողմից Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովուրդների բարեկամության եւ հարաբերությունների հաստատման մասին, միևնույն ժամանակ Հայաստանի ներսում նման ատելություն սերմանել։ Ու արդեն սա քաղաքական ատելություն չի։ Սրան պետքա վերջ տրվի, մեր ժողովուրդը չունի այդ ռեսուրսը միմյանց նկատմամբ ատելության ու իրար ուտելու, այսպես ասած։ Ինչ վերաբերում է ԵՄ անդամակցության, ԵՄ ինտեգրացիայի, ես անկեղծ ուզում եմ հասկանալ, երբ որ հարցերը հնչեցվում էին Տիկին Հովսեփյանին, արդյոք դուք կողմ եք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը դառնա ԵՄ անդամ պետություն։ Ուզում եմ այդ հակադարձ հարցը ձեզ ուղղել։ Դուք կողմ եք,
Ձեր առաջնորդը ԵԱՏՄ նիստում ասում է ԵՄ անդամակցությունը գոյություն չունի, նման օրակարգ, նման ալտերնատիվ ասեղանի գոյություն չունի։ Ավելին ասում է բազմաթիվ գործընթացներից հետո դեռ փաստ չի Հայաստանի Հանրապետությունը կդառնա ԵՄ անդամ, թե չի դառնա, Տիկին Հովսեփյանից ինչ եք ուզում։ Եվ հարց է հնչում, ասում է DCFTA, դուք այն ժամանակ կստորագրեի կամ հիմա կստորագրեք DCFTA-ը, որը ակնհայտ է, չէ, որ տնտեսական մաքսային հակադրության մեջ է դրվելու ԵԱՏՄ մեր անդամակցության հետ։ Տիկին Գասպարյանը գլխով է անում, շատ լավ գիտակցելով, որ հակադրության մեջ են այդ երկուսը, այսինքն դու չես կարող կնքել DCFTA եւ լինել ԵԱՏՄ անդամ, եւ այս հարցադրման գիտեք ինչն է խնդրահարույց, որ հենց ձեր օրոքա ամենամեծ կախվածությունը առաջացել ԵԱՏՄ շուկայից։ Այսինքն վարել քաղաքականություն, որի հետևանքով դու ամենաշատն ես կախված ԵԱՏՄ շուկայից, ու ասել, բա ինչու չեք ասում, որ մենք պատրաստ ենք կնքել DCFTA կամ դառնալ ԵՄ անդամ պետություն։ Այս համատեքստում ես ուզում եմ նաև հարցադրում անել, թե որտեղ են կամ ինչպես չեք կարողացել բերել եւ ռեալիզացնել Եվրոպական միության կողմից հնչեցված 2.5 միլիարդ եվրոն։ Ինչու չեք կարողացել, եթե այդքան լավ եվրոպական ինտեգրացիայի ճանապարհով շարժվում եք, ինչու չեք կարողացել այնպիսի ծրագրեր մշակել, որտեղ եվրոպական օժանդակությունը, այդ միլիարդները, որ խոստացվել էին, հուսով եմ օդում հո չէին հնչեցվել, եթե հո բան չի, ջեմ չի, որ սարքեն ցույց տան։ 2.5 միլիարդ հնչեցվել է, որ պետքա բերվեն։ Ինչու ծրագրեր չեք մշակել, որպեսզի կարողանանք Հայաստանի Հանրապետությունում ռեալիզացնել։ Տիկին Մինասյանը խոսեց այն մասին, որ մենք բազմավեկտոր քաղաքականություն ենք իրականացնում, տարբեր երկրների հետ պայմանագրեր ենք կնքում։ Այս համատեքստում հատկապես եվրոպականի մասին է խոսքը, իսկապես շատ դժվար է գտնել եվրոպական երկիր, որ մեծ ներդրումներ է իրականացրել Հայաստանի Հանրապետությունում։ Ուղղակի դեկլարատիվ նարատիվների մակարդակում խոսել, որ մենք Եվրոպական միության անդամ երկրների հետ խորացնում ենք մեր հարաբերությունները, իհարկե կարող է հայտնվել Մակրոնի թվիտը, կարող են լավ նախադասություններ հնչեցվել։ Իսկ որքան ներդրում է իրականացվել Եվրոպական միության կողմից, տարբեր երկրների կողմից Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ տնտեսական օգուտ ենք ստացել։ Ես ուզում եմ, որ դուք հստակ պատկերացնեք, որ այդ խոշոր ներդրումները չեն իրականացվում, բայց միևնույն ժամանակ մեր տնտեսվարողները տուժում են այդ քաղաքականության հետևանքով։ Այսինքն այսօր բազմաթիվ տնտեսվարողներ չեն կարողանում նորմալ արտահանում իրականացնել, ինչքան էլ հիմա գաք ասեք, ծաղիկների մի խումբ գնացել է Հոլանդիա, ծիրանի մի խումբ գնացել է եվրոպական երկիր, դրանք տեղային, ոչ երկարաժամկետ լուծումներ են։ Եվ մեզ պետք է իսկապես այնպիսի քաղաքականություն չվարել, որ իրոք չդառնանք աշխարհաքաղաքական կենտրոնների բախման թատերաբեմ, որի ճանապարհով այս պահին գնում եք։ Հիբրիդային պատերազմի մասին են խոսում, հիբրիդային պատերազմ քո նկատմամբ կարող է իրականացնել երկիր, որ քո համար սպառնալիք է, թշնամի է։ Դուք ընդունում եք, որ Ռուսաստանը սպառնալիք հանդիսացող երկիր է, թշնամի երկիր է։ Կարող եք այդ արձանագրումն անել։ Իմիջիայլոց իմ գործընկեր Քրիստինե Վարդանյանը, երբ որ հնչեցրեց այդ հարցադրումը, ազգային ժողովի նախագահն իջավ այստեղ, ասեց, ես այդ հարցին չեմ պատասխանի, վերադարձնում եմ ձեզ այդ հարցը։ Ու ինքը խելամիտ վարվեց։ Ես պետք է ընդունեմ, որ խելամիտ վարվեց, որովհետև եթե ասեր այո սպառնալիքը, դա լուրջ հետևանքներ կարող էր ունենալ ամբողջ երկրի համար։ Իսկ կարող էր արդյոք ասել, որ սպառնալիք չէ, չէր կարող, որովհետև առավոտից գիշեր այդ նարատիվներն եք դուք սերմանում Հայաստանի Հանրապետությունում, որովհետև ձեզ այդ փոխկապակցված մարդիկ գնում են հմեկի տաղավարներ, նույն բաներն ասում են։ Դուք ասում եք Ռուսաստան բառը խուսափում եք, ասում եք այ կայսրությունը ձեր մեջ այսպես է ներդրել, որ դուք գաք այսպես ասեք, նույնիսկ կայսրություն բառն եք փորձել գտնել, ինչպես խուսափել Ռուսաստան բառն ասելու փոխարեն։ Եվ մեծ հաշվով, երբ որ խոսվում է ԵՄ ինտեգրացիայի մասին, գոյություն ունի բազա, որի հիման վրա աշխատում է Հայաստանի Հանրապետությունը Եվրոպական միության հետ, դա ՍԵՊԱ-ն է, եւ դուք էլ պետք է ի վերջո հաշվետվություն ներկայացնեք, քանի տոկոսով է ռեալիզացված ՍԵՊԱ-ի հնարավորությունները։ Վստահաբար ամբողջությամբ ռեալիզացված չէ եւ այդտեղ նաեւ ձեր պատասխանատվությունն է։ Մենք վստահ ենք, որ վիզաների ազատականացման ուղղությամբ մեծ աշխատանքներ պետք է իրականացվեն։ Դրա մասով ինչ որ քննարկումներ այս բային բնականաբար ավելի ակտիվացած են, բայց մենք վստահ ենք, որ ԵՄ ինտեգրացիան եւ ԵՄ անդամակցությունը պետք է միմյանցից տարանջատել։ Մենք կողմ ենք ԵՄ ինտեգրացիային, հատկապես այն տիրույթում, որ
եվրոպական արժեքները պետք է լինեն խորացված Հայաստանում եւ չնայած դուք ճիշտ հակառակն եք անում, որքան գոռում եք Եվրոպա, այնքան ավելի են վատթարանում մարդու իրավունքները Հայաստանի Հանրապետությունում։ Տիկին Հովսեփյան, մեկ կարճ նախադասություն, բնականաբար մենք կողմ ենք քվեարկելու ձեր տեխնացությանը, Տիկին Հովսեփյան, Արեգաջան, պնդկաց, մունքել լիքը պենոնի քանելու։